Նախ կինփող ոստիկանապետ Լևոն Երանոսյանին առաջադրված մեղադրանքը հիմնավոր է։ Տուժողները դեռ դատարանում ապացույցներով դրա մասին կվկայեն։ Վստահեցնում է հեղափոխության օրերին Բաղրամյան պողոտայում տուժած Յուրա Սղոյանի ներկայացուցիչ Արաղ Արագյոզյանը։ Տուժող կողմը գտնում է, որ միանշանակ մեղադրանքը հիմնավոր է և պետք է մեղադրական դատական ակտ կայացվի դատարանի կողմից։ Նախկին փող ոստիկանապետը, որը միաժամանակ ոստիկանության ներքին զորքերի հրամանատարն էր, մեղադրվում է անցած տարի ապրիլի 16-ին և 22-ին լիազորությունները գերազանցելու և զարյատեսակի 8 լուսաձայնային նռնակ կիրառելու համար։ Ըստ մեղադրանքի Երանոսյանի գործողությունների հետևանքով տուժել են 2 տասնյակից ավել ցուցարարներ։ Տուժողների թվում է նաև ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Նա և շատ օրեր չեն ներկայանում նիստին։ Նելի Հարությունյանը և Զորիկ Մարտիրոսյանն էին եկել, իսկ Յուրա Սղոյանի փոխարեն նրա ներկայացուցիչ Արաղ Արագյոզյանը։ Սսմուկ տալու ժամանակ տուժողը կներկայացնի բոլոր այն ապացույցները, ինչին որ նա ականատես է եղել։ Պարզապես նախաքնության գաղտնիքից ելնելով չեմ կարող հիմա հրապարակեմ։ Լևոն Երանոսյանը մեղադրանքը չի ընդունում, թե ինչու դեռ լռում է, ասելիք ունի, այսօր էլ խոստացավ, ավելի ուշ կխոսի, դեռ նախաքննության փուլում է խոստովանել, հատուկ միջոցներ կիրառել է, բայց ոչ ութ-հատ, լիազորությունների շրջանակում է եղել, թիվը կհրապարակի, երբ իր հայտարարության հերթը հասնի, խոստացավ նրա պաշտպան Տիգրան Սաֆարյանը։ Ճիշտն ասած, քանի որ դեռ բուն դատաքննության չենք մտել, մենք պաշտպանական տակտիկայից նկատառումներից ելնելով չեմ կարող այդ մեր ճակերտների մեջ ասած զենքերը կամ գործիքները հիմա թվարկել, էլի։ Դրա համար նաև պարոն Երանոսյանը ձեռնպահ մնում որևէ հարցազրույց տալուց, որևէ փաստական տվյալ հայտնելուց, երբ որ կգա այդ փուլը, դրամբաց դատական նիստը տեղի ունենում, դատաքննությունը տեղի ունենում, այդ ամեն ինչը ակնհայտ պարզ կներկայացվի։ Դատարանը դեռ գործի նյութերի հետազոտման փուլում է։ Տուժողների հարցաքննությունը թերևս արձակուրդից հետո։ Դատավորն այսօր տեղեկացրեց, որ հուլիսի կեսից մինչև օգոստոսի 12-ը արձակուրդում է գտնվելու։ Երանոսյանն էլ հանգստի կարիք ունի, առիթից օգտվելով մեղադրյալի համար հանրապետությունից դուրս գալու թույլտվություն խնդրեց պաշտպանը։ Նրա խափանման միջոցը ստորագրությամբ երկրից չհեռանալու մասին է։ Դատական նիստեր չլինելու ժամանակ կախարդվածություն դատարանի թույլտվությամբ բացակայել այս տեղի հանրապետությունից, մասնավորապես մեկն Ռուսաստանի պաշտպանության ուժման և հանգստանալու նպատակով։ Դատավորը ժամկետներ ճշտեց, դատախազը առարկեց։ Այս առարկումը նկատառումով հետ որոշակի ճիշտ կատեգորիայի ուժման հետ կապված։ Ուժողի ներկայացուցիչն էլ դեմ էր։ Եթե Երանոսյանը հանգստի մեկնի, ապա ինչ անեն նրա գործողությունների հետևանքով տուժած քաղաքացիները, ռետորական հարցադրում հնչեցրեց։ Երանոսյանի հանգստի մեկնելու հարցը կորոշվի հուլիսի 11-ին նիստում։